քալիշի, ոնց որ այդպես խաշմերոկում անկած ամենագլխավոր բարձունքը գառնու մարտական դիրքը, բարձունքը։ Ընկել է մոտավորապես թուրքերի հարձակումից մի ժամ, ժամ ու կեսվա ընթացքում։ Միտումնավոր բարդակը տեսնում ենք, ասում ենք, լավ, վերջի ինչա, ոնց արդեն իմանում ենք, ասում են, օրինակ, այս պատերազմի առաջին օրերը ասում են, օրինակ, Մատաղիսի հրամանատարը Յանի վիրավորա, բայց մեր ըստեի հրամանատարի կաբինետը նստած կոնյակա խմում։ Աֆիցեր կար իրան սամաստրել էր անում, աֆիցեր կար փախնում էր, աֆիցեր կար կռվում էր, առանձին-առանձին հերոսական դրվագները մի կողմ դրած մեծամասամբ խառը բարդակ էր։ Ես շատ կուզենայի, որպեսզի իմ թիկունքը ամուր լիներ։ Ես շատ կուզենայի, որպեսզի այն ընթացք, որ ես կռիվ եմ տալիս, այդ ընթացք իմ երկրի օպոզիցիան, իմ երկրի պետական կառույցները, իմ երկրի քաղաքական այդ բոլոր մարդիկ իրանք իրանց պահին նենց, իրանց պահին պետական ամբետ։ Այսօր իրանը ման Գոգայի պես տղեն, այսօր իմ համար ամենամեծ ցավը է դա։ Իրա պես տղեն ինքը իրան զգում է չգնահատված։ Թե իրանց հարցակումից ինչ կլինի, դժվարանում եմ ասեմ, բայց իրանց համար ցավոտ կլինի։ Թե իրանք ինչ կանան, ինչ հարց կկանան լուծեն, դա ապագայի հարց է։ Համենայն դեպս ես Սյունիքի դեպքով կարա մի բան հաստատ ասեմ, երբ որ մենք կռվում ենք բոլորից լավ։ Համենայն դեպս միակ ամոթի զգացում եմ, որ ես զգում եմ, դա մենակ զգում եմ իմ հորս ու իմ հորսերնդի առջև, որ իրանց վերցրածը չկարողացանք մենք, պայն կետ իմ սերնդի թերություններ, դա սաղի սխալներ, դա իմ սերնդի սխալներ։ Մենք պետք է կարողանանք ամեն ձև պայ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք 44-օրյա պատերազմին կամավոր մեկնած մեր օրյա կենդանի հերոս Վան Ահարոնյանին։ Բարև ձեզ, Վան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերի եւ ջեմ խոսքերի համար։ Դրանք անկեղծ են։ Վան, շուտով լրանալու է 44-օրյա պատերազմի 2 տարին, բայց մինչ օրս մենք չունենք դատավճռով այն մեղավորների անունները, ովքեր որ այս կամ այն կերպով նպաստել են, որպեսզի ունենանք այն, ինչ ունենք այսօր։ Օրերս միայն հայտնի դարձավ, որ կալանավորվել է Մատաղիսի գնդի հրամանատար, կոչումով գնդապետ Սևակ Աբրահամյանը, ու մասին մենք դեռևս պատերազմից շատ քիչ անց մենք խոսել ենք հենց այս նույն տաղավարում, ինչպես ձեզ հետ, այնպես էլ ձեր մարտական ընկերներից Ավետի Սավետիսյանի հետ։ Դուք մանրամասներ եք ներկայացրել, թե իրականում ինչ այսպես գինարբուք էր կազմակերպվել այդ ժամանակահատվածում հենց այդ նույն գնդապետի կողմից, սակայն փաստորեն քնության համար 1 տարի էր պետք, որպեսզի բացահայտվի եւ ըստեղության նոր մեղադրանք առաջադրվի։ Ուզում եմ խոսենք այդ օրերին Մատաղիսի եւ Թալիշի հատվածներում տեղի ունեցած իրականության մասին, որի արդյունքում գուցե եթե նույն գնդապետը, հա, Սևակ Աբրահամյանը կատարեր այն գործողությունները, որոնց համար կոչված էր որպես գնդի հրամանատար, գուցե այս իրավիճակը չունենայինք։ Պատերազմից դեռ շատ ավելի վաղուց, պատերազմի օրերից դեռ շատ ավելի վաղուց մեր զինված ուժերը իմացել են, որ պատերազմը պետք է սկսի։ Եթե կհիշեք, Ավետի Սավետիսյանը իմ մարտական ընկերն, նույնիսկ մանրամասներ ներկայացրեց այդ մասով, որ բոլոր գնդերի պաշտպանականների հրամանատարներին ընդհանուր ժողովի ժամանակ պաշտպանական բանակի ղեկավարը, հրամանատարը կոնկրետ բոլորին ասել է, այս քանի օրը պատերազմա, խեքրներ այդ գլուխները հավաքեք, եւ հատկապես նշել է, ասել է, խոսքը վերաբերում է մասնավորապես 6-րդ պաշտպանականին, Մատաղիսին եւ Ջաբրայելին, 9-րդ պաշտպանական։ Թե իրանք իրանց աշխատանքը ոնց կատարեցին, արդեն միանգամից պատերազմի առաջին օրերը ցույց տվեց։ Այսինքն միանգամից պատերազմի առաջին վայրկյանից սկսած, չնայած մեր հետախուզությունը մի օր շուտ, երկու օր շուտ նույնիսկ ասել էր, որ կուտակումները ահռելի են, պատերազմը ռոպեների, ժամերի հարց է, ու չնայած որ ամսի 24-ից ողջ պաշտպանականը եղել է համար 1 մարտական տագնապիտակ, 6-րդ պաշտպանականը ոնց որ շատ պաշտպանականներ մեր, տենց էլ պահպանությունից պաշտպանություն չանցան։ Այսինքն չեղան անհրաժեշտ միջոցներ, դիրքերը էլ ավելի համալրելու, էլ ավելի ամրապնդելու, արդեն վճռորոշ պարագայում անհրաժեշտ համալրումները կատարելու, այդ միջոցառումները տեղի չունեցան։
Դրա արդյունքը եղավ այն, որ հենց պատերազմի առաջին օրերին ընկավ մատաղիսը։ Սենց մի հատ օրինակ բերեմ, օրինակ մատաղիսի թալիշի, ոնց որ այդպես խաշմերոկում ընկած ամենագլխավոր բարձունքը, գառնու մարտական դիրքը, բարձունքը, ընկել է մոտավորապես թուրքերի հարձակումից մի ժամ, ժամ ու կեսվա ընթացքում, ու հարցը այն չէր, որ մերոնք վատ են կռվել, հարցերն էր, որ ֆիզիկապես իրանք չեն կարող պահել, որտեղ ինը հոգով պոշտ չեն կարող պահել այդքան մեծ ահռելի հարձակման դեպքում։ Եթե միջոցառումները այլ լինեին, մի գուցե լիներ ձգել, մի գուցե ինչ-որ իրակ գործողություններ լինել իրականացել, որպեսզի թուրքերի հարձակումը կասեցվեր։ Համենայն դեպս իրանց պլանավորածից էլ մի բան էլ լավ գնաց մատաղիսի հարձակումը, ու դրա արդյունքը իհարկե, եթե դնենք ամբողջությամբ, չգիտեմ, ինչ-որ զինվորականության վրա, մենակ հրամանատարական ու զինվորականության վրա, այդքան էլ ճիշտ չի լինի, որովհետև համենայն դեպս, եթե հրաման կար, որ այսքան իր վախտը պատերազմ, ախերքն այդ գլուխը հավաքեք, պետք է սկսվի, մենակ հրաման տալով չէ պետք է հետևողական լինես, պատերազմ գնալուց է պետք է իմանաս, ում հետ ես գնում, ինչ ձև ես գնում։ Համենայն դեպս արդյունքը եղավ այն, ինչ որ եղավ։ Մենք ամենաշատ զոհերը ունեցանք այդ երկու պաշտպանականերում, եղանք Ճապրայլի ուղությամբ, մեկ է Մատաղիսի ուղությամբ, ամենաշատ մեր զոհերը եղան, ամենաշատ մեզ վնաս պատճառած եւ այտենց ռազմավարական առումով էլ, հոգեբանական առումով էլ ամենաշատ վնաս պատճառած հենց տասները այդ դրանքին։ Այդ օրերին դուք տեսել եք այնտեղ նույն Սեբակ Աբրահամյանին կամ նրա մասին որևէ խոսակցություն, նրա հետ կապված որևէ դրվագի ականատեսներ եղել եք։ Անձամբ ես չեմ եղել, սակայն բոլորը, շատ շատերը, ովքեր որտեղ ականատեսին, խոսում էին։ Օրինակ, Մատաղիսի բնագիծը այդպես պահող, մի մասը 6-րդ պաշտպանականներ պահում, այսպես ասած Մատաղիսի զորամասներ պահում Սևակ Աբրահամյանի ղեկավարությամբ, Մատաղիսի որոշակի պաշտպանական դիրքեր էլ կային այդ բնագծում, որոնք որ 5-րդ պաշտպանականներ պահում, Մարտակերտի այսպես զորամասը, մասնավորապես Լևոնարխ բնակավայրի այդ դիրքերը եւ հին 90-ականների կռվածները Լևոնարխով չհիշեն, Մալականների գյուղը այդպես են հիշում, հա։ Հա, Լևոնարխ բնակավայրը, այդ դիրքերը օրինակ 5-րդ պաշտպանականներ պահում, ու երբ որ մենք այդ Մատաղիսի բարդակը տեսնում ենք մեր մարտական դիրքից, իսկ մեր մարտական դիրքը այն գերիշխող դիրքում էր գտնվում, որ մենք Մատաղիսը տեսնում ենք, ինչպես օրինակ Մոնումենտից, Սորենի Հասկի արձանից կտեսնեն օպերայի բակը, այդպեսի ոնց որ ափի վրա ամեն ինչը տեսնում ենք, հեռադիտակով կարող ենք տեսնել, չգիտեմ, թողած մեր տեխնիկայի բորտային համարը, այս ձևն որ ոչ տեսնում, երբ որ մենք Մատաղիսի այդ միտումնավոր բարդակը տեսնում ենք, ասում ենք, լավ, վերջի ինչա, ոնց արդեն իմանում ենք, ասում են, օրինակ, այս պատերազմի առաջին օրերը, ասում են, օրինակ, Մատաղիսի հրամանատարը Յանի վիրավորա, բայց մեր ըստեի հրամանատարի կաբինետը նստած կոնյակա խմում։ Այդ նույն Սևակ Աբրահամյանը։ Հա, այս է շատ բաներ լինում, ու համենայն դեպս հրամաններ չեն լինում, հրամանը լինելուց շատ այսպես խառը հրամաններ լինում, տղեկին կապ էին տալիս այդ մեր մոտի Մատաղիսի 6-րդ պաշտպանականի պոստերին, կապ էին տալիս, ասում էին նահանջեք, հետո ասում էին չէ մնացեք, հետո ասում էին չէ նահանջեք, իրանք էլ չէին հասկանում ինչ վիճակա, այդ եթե մինչև այդ ասենք չգիտեմ վախյազության տակ հլը կամուկաց էին ելնում, այդ էլ գումարած առհասարակ իրանց մարտական ոգին է, որ լրիվ ցվում էր, չէին խառը վիճակ են, որ հրամանատարություն, այսինքն այն գործը, որ պետք է կազմակերպեր, պետք է պաշտպանականը պաշտշարժ կազմակերպեր, պետք է իր հրամանատարներին, իր ենթականներին ճիշտ կազմակերպեր, այդպես չէր։ Խառը բարդակերով ոնց հասցնում, որտեղից ուզում փախնում էր, ոչ ոք իրան ոչի բան չէր ասում, պանիկա էր, այսպես խառը ոնց որ անկապ վազվզոց, անկապ վազվզոց, աֆիցեր կար իրան սամաստրել էր անում, աֆիցեր կար փախնում էր, աֆիցեր կար կռվում էր, առանձին հերոսական դրվագները մի կողմ դրած, մեծամասամբ խառը բարդակեր։ Իսկ ինչով եք պայմանավորում նույն օրինակ նմանատիպ գնդապետների հրամանատարների կեցվածքը, այսինքն դա միտումնավոր է, թե ընդամենը նրանց անկարողության արդյունքն է։ Դուք տեսել եք, ականատես եք եղել այնուամենայնիվ ձեր տպավորությունը։ Գիտեք, ես այսպես ասեմ, այս հարցին կարելի է տարբեր անկյուններից նայել, ես համենապես որպեսի քաղաքականության մեջ շատ չխառնվեմ այդ իմիջի, միա սենց տանցիկ սենց անցնեմ, այդպիսի բարդակը երբեք պատահական չի լինում, այդ միշտ միտումն է, այսինքն անկարողության հետևանք չէր կարող, անմեղսունակության հետևանք էլ չի, նույնիսկ այսպես ասեմ, ես շատ դեպքերում ինձ ուզում էի հարցեր տալ, չէի տեղավորվում, ես ասում էի, լավ, վերջին ինչն է պատճառը,
նույնիսկ անմեղսունակության մեջ չեմ տեղան։ Դե ես մեն իմ անձնական իմ վարկածով սա միամտության նույնիսկ արդյունք չի, սա միտումնավորության արդյունք է։ Ու էդ էլ ես կարող եմ հասկանալ, որտեղ հիմնականում մեր զինվորականության բոլորը, բարձրագույն զինվորականության բոլորը, անխտիր բոլորը բարձրագույն զինվորական կրթություն են ստացել, բարձրագույն զինվորական կրթական հաստատություններով այլ երկրների, ոչ թե Հայաստանի, այլ երկրների։ Հիմա Էլոնա ջան, նույն հարցին նայեք այսպես։ Եթե դուք լինեք ինչ-որ մի հատ այլ երկիր, կապ չունի, անուն չեմ դնում, չեմ ուզում ասեմ Ռուսաստան, ինչ-որ մի հատ այլ երկիր, դուք լինեք այլ երկիր, ես լինեմ մարդ, ովը որ ուզում եմ կրթվեմ ու դառնամ գեներալ իմ երկրում, ենթադրենք, կամ կորպուսի հրամանատար կամ պաշտպանական հրամանատար, դուք լավ գիտեք, գիտակցում եք, որ ես ձեզ մոտ կրթվելուց հետո վերադառնալու եմ իմ երկիր ու լինեմ իմ երկրի պետական ու ազգային ճակատագիր որոշող անձնավորություն։ Հիմա դուք ինչ եք կարծում, դուք ինձ վերբովկա չեք անի նոր հետ ուղարկեք։ Միանշանական եք, իսկ մեր բոլորը մենակ վերապատրաստել են որտեղ, ասենք բարձրագույն կրթական մեր հաստատությունը որտեղ է, որ մեր բոլոր գնդապետները, գեներալները մայորից բարձր, որ իրենք կրթություն են ստանում, որտեղ է, Հայաստանից դուրս։ Այ գիտեք ինչն է հարցը, ստեղ հիմա ես չեմ ուզում որևէ մեկին որակավորում տալ, մեղադրումներ տալ, համենատեպս քննությունը անցնում, չեմ էլ ուզում դրան շատ խառնվեմ, ես վստահ եմ, որ որոշակի օբյեկտիվությամբ, չեմ ասում ամբողջությամբ, բայց որոշակի օբյեկտիվությամբ կանցնի, դա էլ կասեմ խեմ այդ ներքին վստահությունը սուրտեղից է գալիս, բայց սևակի կամ մյուս հրամանատարների մեջ չի խնդիրը, այ իրանց ի հայտ գալու այդ համակարգը, այդ համակարգի մեջ է խնդիրը, որտեվ եթե մենք ընգնենք հրամանատար բռնելով, տենց էլ երկրորդ տանն էլ անցնի, երրորդ տանն էլ անցնի, հինգերորդ տանն էլ անցնի, ոչ մի բան չի փոխվելու։ Այդ ի՞նչ համակարգով իրանք եկան հասան այստեղ, այ սևակներ ծնող համակարգի մեջ է խնդիրը, հասկանում եք։ Մենք պետք է կարողանանք, օրինակ մեր երկրում ռազմագիտությանը պետք է վերաբերվեն որպես գիտություն, մենք պետք է մեր սեփական բուհ ունենանք, ոչ թե Վազգեն Սարգսյանի պես միտեղ, որտեղ որ միշտ նիդաբոր ռաֆիցերների են, այտենց գյուղերի, ով որտեղ չի կարողացել ընդունի վերջին հույսով Վազգեն Սարգսյանը գնացել, պնանել են, որ տենց Վազգեն Սարգսյանի շրջանավարտներին նայմա են, այտենց լեծեն անտիմակարդակ էլի, ոչ մեկին տես հրամանատար չի ել նայմ, հələ մի քանի տարի անցնի, նոր հələ ջոգենք ինչա լինում։ Այ երբ որ մենք մեր գիտնականներին ունենայինք, մենք մեր գիտությունն ունենայինք, մենք մեր կրթությունը ունենայինք, ես ու մեկ ես մի անգամ զրույցի ժամանակ ասի, Հայաստանի բոլոր անխտիր բոլոր խնդիրը կախված է մենակ կրթությունից, ես էլ էլի կրթության մի խնդրի մաս է, մենք այսօր մեր անվտանգությունը outsource չենք անի ուրիշ երկիր, հասկանում եք, սա մեր անվտանգության բաղկացուցիչ մասն է, մենք սա outsource ենք անում, օրինակ բնության մեջ մենակ մի կենթանի կա, որը որ իր անվտանգությունը կարա outsource անի, ուրիշ երկրորդ կենթանի ես չգիտեմ, դա ոչ խառնա, որ իր անվտանգությունը outsource անում չոբանի շանը, ուրիշ տենց բնության մեջ տենց ուրիշ չեմ լսել, ոնց կարելի անվտանգությունը ամենա գխավոր բանը outsource անել, ուրիշ տեղից դու գնաս, հետի ուրիշ տեղից մանգաս, այդ ձև չի կարելի։ Հիմա մենք էդ ենք արել, դրա պատուգն են եկում, եթե մենք հիմա այդ խնդիրը չլուծենք, ընգնենք դրա պատուգները հավաքելով, այդ ծառը էլ ավելի շատ աճելու, ավելի շատ պատուգներ տա, ավելի շատ լացելնենք։ Վան ջան, տեսեք, վերջին մի քանի ամիսների ընթացքում ազգային անվտանգությունը պարբերաբար տեսանյութերը հրապարակում, որ հայտնաբերվել են այսինչ կամ այնինչ հատվածից զինվորականներ դավաճանության դրվագներով։ Արդյոք կարծում եք այդ զինվորականները համենայն դեպս ովքեր որ այս պահին որպես ազգային անվտանգության կողմից համարվում են դավաճաններ, արդյոք դրանք ամենավերին օղակներն են, թե իրականում մենք գործում ենք ընդհանրապես ներքին, այսպես ստորին շատ փոքր դավաճանական մեխանիզմների հետ, բայց իրականում իրական դավաճանները շատ ավելի ապահոված դիրքերում են այս պահին։ Իհարկե, մենք հիմա այն ամենատակերը ման են գալիս, այն չգիտեմ, որ չգիտեմ, փորձում ենք, չգիտեմ, այն ամենատակի օղակը մանգանք, չգիտեմ ինչքանով է օբյեկտիվ, ես անկեղծ չգիտեմ, էլի իրոք այդտեղ քաղաքական բան կարող լինի, դրա մեջ չեմ ուզում խորանալ, բայց համենայն դեպս սենց մի բան գիտեմ, ճիշտ է, բոլոր մեղավորները պետքա պատասխան տան, էդի այն որ բացարձակ արժեքա դնում ենք մի կողմ, այսինքն այն քննադատությունը, որը որ ես անում եմ, որ իրական պատճառները, ծնող պատճառները պետք լուծել, դա մեղավորների պատասխանության կանչելու հետ բացարձակ կապ չունի, հա, իրանք պետք է պատժվեն, էդի չեն քննարկում, բայց այն ամենագլխավոր հարցը էդի լուծելը ավելի առաջնահերթ է, օրինակ նայեք, այն օրինակ նայեմ, ինչ որ մեկին գտել են
GPS-ը ավարկել ինչ որ մի հատ դիրքի, ասենք, չգիտեմ, ըստեղ է GPS-ը ավարկել, դրա համար չգիտեմ 500, 1000 աստացի, 1000 աստացի, ինչքան է, չգիտեմ, մետա փող աստացի է դրա համար։ Հիմա ախպորպես էլի մի հատ այդ հարցը եկեք ասենք նայեք։ Ղարաբաղում, Արցախում ծառայած, ով ինչ բարեկամ ունի, հիմա մեր դիտողներն էլ դուք էլ, մի հատ անկեղծ ասեք, ով ինչ ծանոթ բարեկամ այսքան ժամանակ ունի, 2014 թվից սկսած, մի հատ թե այդ մեր զինծառայողներն այդ ժամանակվա հարցնեն, մի օր եղել է իրան զորամասի վերևը դրոն չպտտվի, անօթաչուցակ չպտտվի, եթե իրանք 2014 թվից սկսած, full HD մակարդակով այս հենց են, որ սաղ են, որ բարձր կետայնությամբ նկարած ունեն, բոլոր զինվորների տեղաշարժը նկարած ունեն, բոլոր դիրքերը նկարած ունեն, բոլոր զինապահեսների տեղերը գիտեն, բոլոր ասենք, չգիտեմ, մարտական տագնապի ժամանակ գիտեն ինչ են կանել, լավ, ենթադրենք մի ոչխարել ինչ որ մի հատ GPS կոդ հատվել, էդի էր վճռորոշը, էդի հարց չկա, իրան պատժում ենք, իրան հարց չկա, իրան հանում ենք, բա մինչև էս արածը ոնց կոչենք, դավաճանությունը էդի չէ, էդի ո՞րն է, գիտեք, այն որ դավաճանությունը այնքան ենք մենք ասել մեր երկրում, այն որ այդ բառն էլ արդեն արժե զրկվում էլի կամաց-կամաց, այնքան աչուձը խոսեն դավաճան, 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 այդ բառը արժե զրկվում է, ու էդի ամենաշատը ձեռնտու է դավաճանն էին, որտեվ ես երկրում, ես ազգի դեմ դավաճանություն անելը դառել է ջրի ճամփա, ով ոնց ուզում անում է, տենց է անպատաժ էթում է, հիմա ավելի առաջներ տեկեք դրան ծնող պատճառը հասկանանք, այսինքն, օրինակ, ես պա, լավ, միած սառը դատենք, ես պատերազմը տեղի ունեցավ, խիտի հետ տեղի ունեցավ, ինչն էր պատճառը, որ տեղի ունեցավ, այս պատերազմում ով շահեց, բացի ով շահողից, ում ծրագրերը իրականացան, այսինքն մենք ստեղ այն չի էլի, որ մատաղացու գառենք, հետո էլ ընկնենք իրար մեջ մանգանք տենանք, լավ, մեզանից ով էր ավելի շատ մեղավոր, ես թե դու, հիմա մեղավոր եք, ուզում գտնեք, սաղս է մեղավոր ենք, Հայաստանում անխտիր բոլոր, բնակչության բոլորը մեղավոր են, այդ թվում նաև ես չեմ նայում ինչ-որ միտեղ ես հաջողած ունեմ, ես ինձ մեղավոր եմ համարում ու ասեմ ինչի համար, որտեվ իմ երկրում տարիներ շարունակ ընտրությունները կեղծվել են, տարիներ շարունակ իմ ծանոթությունից, բարեկամությունից, ընկերությունից, տարբեր մարդիկ են եղել, ովքեր որ փողով բանով իրանք իրանց հարցելուց են, ու ես դա նորմալ եմ նայա, տարիներ շարունակ ես դա նորմալ եմ նայա, ասեմ, դե հիմա դա, ես բա դա մեղավորությունը չի, որ այսօր դրան ենք ասել, դրա արդյունքն է։ Վանջան, տեսեք, մենք խոսեցինք ծնող պատճառների մասին, մենք այսօր տեսնում ենք, որ որոշ պաշտոնաթող գեներալներ այսօր խոսում են բարձր հայրենասիրության ճառեր են խոսում, բայց դուք որևէ գեներալի, հայտնի գեներալների, օրինակ, ինչպիսիք են, չեմ ուզում ազնավորեմ, բայց ամեն դեպքում օրինակներ շատ կան, որ այսօր խոսում են, որ այս դավաճանությունն է եղել, այս մեկն է նպաստել, որ այսինչ դիրքը զինաթափվի, հա, դուք ինքներդ այնտեղ տեսել եք այդ նույն գեներալներին, ովքեր այսօր փողոցներում բարձր գոռում են հայրենասիրության մասին եւ հայրենիքի փրկության մասին։ Ես եթե գեներալ տեսնեի պատերազմի դաշտում, նշանակում է, չգիտեմ, ուրեմն փախել եմ, որտեվ գեներալը պրինցիպի առաջնագծում պետք է որ գործ ունենա, ես առաջնագծում եմ եղել, բնականաբար ոչ մի հրամանատար, ոչ մի գեներալ չեմ տեսել, նույնիսկ առաջնագծում, այսպես ասեմ, գումարտակի հրամանատարի մակարդակով մարդ սկզբունքորեն պետք չէ, ճիշտ է, կային գումարտակի հրամանատարներ, ովքեր որ ավելի շատ իրանց տեղ զինվորի կողքին էին գտնում, քան ստեղ հրամանատարական կետում, բայց սկզբունքորեն այս այն դասական բացատրությունով այդտեղ նույնիսկ գումարտակի հրամանատար պետքա չլիներ, բայց այսպես մի բան, այսպես մի օրինակ բերեմ, բայց խոսքը գնում է շատ վճռորոշ պահի մասին եւ պետք է որ այլևս գեներալ շարքային զինվորական հաշվի չառնուվեր, քաղաքական օգուտներ ունեն, քաղաքական եւ ինչ որ նկատառումներ ունեն, հայտարարություններ են տարբերանում, հիմա թվան են դի քաղաքական հարցը, նկատի ունեն նույն առաջնագծում, պետք է որ կանգնեին նաեւ գեներալները, որպեսզի այդ 18-20 տարեկան տղաները չդառնային ցավոք։ Գիտեք ինչ կա, երբ որ պատերազմը սկսվեց, մենք բոլորս պետք է համախմբվենք, անկախ ամեն ինչից պետք է համախմբվենք մի հարցի շուրջ, հենց այս ուղղությամբ մեր օպոզիցիայի ղեկավարները պետք է կանգնեին, ասեին, օրինակ, չգիտեմ, ես երկրի վարչապետ ով է, Նիկոլնա, հիմա չեմ ուզում անունով ասեմ, ենթադրենք Նիկոլնա, ասեին, Նիկոլը անձամբ իմ թշնամին է, իմ հետ կապված բոլոր մարդկանց թշնամին է, բայց քանի դեռ պատերազմը ես իրա կողքին եմ, ու նույնիսկ եթե գլոբալ քաղաքական առումով երկրի վարչապետը չկարողանար, ասենք, չգիտեմ, մեր ամենամոտիկ դաշնակիցների հետ տարբեր հարցեր լուծել, որովհետև մեր անվտանգության հարցն է, այ իրանք պետք է այդ հարցը լուծեին, եթե իրանք չլինեին, չգիտեմ, ասենք, չգիտեմ, այսքան ապապետական, ապազգային մարդիկ իմ բնորոշմամբ ինձ համար, իրանք պետք է ամենաառաջինը մեր դաշնակիցներին հելնեին, ինչ որ միտեղ կլնգեին,
Իրանք ասեն, ասեն, հոպ, ես ինչ ես անում, ասեն, Նիկոլ, դու մի մտի ենթադրենք ես բանի մեջ, դու մի հակի ենթադրենք Պուտինի հետ, մենք կհակնենք, այ իրանք թողանեին, ասեն, ես ոնց հալնում, որ տենց հալնում, ես ոնց հալնում, որ մենք ես ենթադրենք հոպ ենք ուզում, ես քան քանակով, ես քան քանակը մեզ չես տալիս, էդ էլ կիսատ պառատ ես տալի, պիտով մի քանիսն է, ասենք չաշխատող են։ Դե իրենք դրա արդարացումն էլ ունեն, Վանջան, ասում են, որ չէին թողում, որ մենք բանակցեինք, մենք գնայինք, խոսեինք։ Ախր դրա համար բանակցություն պետք չի, դրա համար այդ ոնց է, որ հայտարարություն են անում, ես հլա դրությամբ ասենք, չգիտեմ, հրապարակում, պետության, ես ընես չի էլի, իշխանամետ մարդ եմ, ինձ մեկ է, ես իմ պետությանն եմ հավատարմության երդում տվել, ուղղակի ես իմ պետությունից ուզում եմ իմ թիկունքը պահի, ես իմ պետությանը, եթե ասել եմ, ես քու վերջին կայազորն եմ, ես քու ամենավերջին մարդն եմ, ով իրա հույսը գցելու է, ես ուզում եմ ինքը հետի լավ գնահատի, լավ հասկանա, իմանա այդ ինչի համար է, այդ անշահախնդիր, անմնացորդ, ես իմ պետությանը եթե երդում եմ տվել, ինձ մեկը ով կլինի այս երկրի ղեկավարը, բայց հարցը էս է, փաստացի պատերազմի ժամանակ մենք ունեցել ենք կենտրոնախույս ուժեր, այդ հարցին եկեք օբյեկտիվ նայենք, ու այդ նույն ուժերը կարային ընդհակառակը նույն ձև հրապարակ հավաքեին, իրանց մեջ ընես չի էլի բոլորը գնացել էին առաջնագից, ըտես չէ, չէ՞, ահա, թե այդքանով հրապարակ հավաքվեին, ասեն հերիք է լավ, բոլը լավ, մեր ոնց ձեր դաշնակցային պարտականությունը կատարեք։ Ես կարծում եմ, հատուկ էին այդ հրապարակում այսօր հավաքվածներից, հատուկ էին մարդիկ էին ընդհանրապես արձակնում կամ էլ որ գնում էին ընդհանրապես սելֆի անելու համար։ Բա մենք գնացել ենք, այնտեղ կռվում ենք, մենք մեր թիկունքը ձեզ ենք վստահել, մենք մեր մեջքը ձեզ ենք վստահել, հետ ինչ ձև էիք պահում, մի հատ էլ մեջքից բանը, կոպիտ ասած մեզ է խփում, մենք գնացել ենք մեր պետությունը պահում ենք, մենք մեր պետության համար կռիվ ենք տալի, դուք մեր պետության դեմ եք կռիվ տալի, դի ոնց կլինի, պատերազմը կպրծներ, հետ կգայինք, միանշանակ պատերազմը կպրծներ, այս իտոգը չէր լինի, հետ կգայինք, մի հատ սահովս իրար հետ, մի հատ հավաքվենք, տեսնենք իրոք մեր պետության ղեկավարը որտե՞ղ է, թերացե՞ թերությունների համար, թե ինքը հատիկ-հատիկ պատասխան տար, բայց ոչ թե սենց անեն, այ երբ որ օպոզիցիան իրանը տենց պահեց, մեզի զրկեց մեր հիմիկվա իշխանությունների դեմ հելնելուց, ընես չէր մեր իշխանությունները հիմիկվա մեր աշքի լույսն էին, բայց հենց այդ իրանք չեն թողում, որ մենք ելնենք, որովհետև քանի դեռ իրանք սենց են իրանց պահում, մենք չեն կարողանում մեր իշխանության դեմ բան խոսալ։ Զուտ զինվորական առումով եմ ասում, ես որպես, չգիտեմ, ես որպես կռվող, ես շատ կուզենայի, որպեսզի իմ թիկունքը ամուր լիներ, ես շատ կուզենայի, որպեսզի այն ընթացք, որ ես կռիվ եմ տալիս, այդ ընթացք իմ երկրի օպոզիցիան, իմ երկրի պետական կառույցները, իմ երկրի քաղաքական այդ բոլոր մարդիկ իրանք իրանց պահին ընենց, իրանց պահեն պետական ամետ։ Վանջան, շատերը, շատ կռված տղաներ նշում են, որ գալիս էին որոշ բարձրաստիճան զինվորականներ եւ ասում, որ գիտեք, այս հողերը վաճառված են եւ ձեր կռվելը անիմաստ է։ Դուք ինքներդ նմանատիպ դրվագների ակնարկներ եղել եք կամ առաջի վարկյանից։ Առաջի վարկյանից շատ շատ եղել, պանիկա եղել, ես անցած անգամ եմ ասեցի, անընդհատ պանիկա էր։ Ուղղակի պետք է յուրաքանչյուրը իր ամեջ էլի, ոնց որ տենց մարդկային պատրաստ լիներ, որ պատերազմա, պանիկա է, զոհա եւ այլն, հաճելի բան չի, պանիկա էլ պետք է լիներ։ Օրինակ իմ հայրս ինձ 95 թվականից 5 տարեկան էս այն ժամանակ ինձ սոր ասում էր, ասում էր մեկը, որ հելնես պոստեր տենաս, մեկը ասում է, ստեղ արդեն թուրքն է, իջեք, էսի ծախած է, զենքդ պայի վրա խփի թույթա։ Այն որ ինձ իմ հերս այդ ձևս, այն բանականաբար էս այդ ձև այս անգամ չեմ արել, չնայած ինչու միտեղ կարող ափսոսանալ, այդ ձև այս անգամ չեմ արել, բայց ինձ իմ հերս նախապատրաստել է, որ պատերազմը պանիկա էլ կլինի, դու էդ դրան հանկարծ չտրվես, հիմի այդ պանիկան հաստատ կար, ու էլի եմ ասում, կարող է ինչու մի մասը ինչ որ մարդկային գործոններով է ծնվել, բայց ընդհանուր այդ երևույթը ես չեմ գտնում, որ պատահման պան մեխսունակության, չգիտեմ, տես դրա արդյունքում ծնվեց, ինձ համար մինչև հիմա այս պատերազմը ինքը գծած սցենար էր, որը որ այդ սցենարի այսպես թուղթը մեր Սավի Սարունով գրեցի, թե ով գրեց, մեր որ դաշնակիցը գրեց, մեր որ թշնամին գրեց, ինչ արեց, ով ում հետ ձեր բռնած ոնց գրեց, էդի թու արդեն պետությունը որոշի, էդ իմ գործը չի, իմ գործը դրա մեջ չեմ կարա, ես ինձ լավ զգամ, իմ գործը կրակելն է, ես կամ լավ կրակեմ, եւ կրակելու գործը լինի նորից էլի եթեմ կրակեմ, բայց էդի պտի պարզի պետությունը, էդի միանշանակ պետքա պարզի, պատերազմը պրծա, օրինակ լիքը մարդիկ, ովքեր որ դրա բացարձակ արժանիքը չունեին, տալեն ավելի բարձր պաշտոնների, էդ ինչ է, կամ եթե չէ, ովքեր ընդհանրապես արժանիք ունեն, իրանց առասարակ ոչ մի բան չտրվի։ Այսօր ես եթերով օրինակ ասում եմ, Մելոյան Գոքորը, ինքը եղել է մեր պաշտպանականի գումարտակի հրամանատարը, կամբատն է եղել,
ինքը եղել է միակ բարձունքի հրամանատարը, որը որ ոչ նահանջեց, ոչ է քայլ սանտիմետր տվեց թուրքերին։ Թե այնտեղ տղեր քելան, ձիգ տղեր քելան եւ այլն, էտի հետի տենց էր միանշանակ, բայց փաստացի հրամանատարը տեղ այլ է, իր տեղում այլ է, ինչ է մենք ուզել ենք, մեզի միշտ հասցրել ամեն ձեւի։ Այսօր ոչ, հենց այդ եմ ուզում ասեմ, այսօր Իրան նման Գոգայի պես տղեն, այսօր իմ համար ամենամեծ ցավը է դա։ Իրա պես տղեն ինքը իրան զգում է չգնահատված։ Իրան նման տղը, որ ինքը հաստատ ասեմ մատաղիսի այդ միակ բարձունքներից մեկի հրամանատարն այլ է, որ տենց է սանտիմետր հետ չի գնացել։ Մի սանտիմետր այնտեղ չգիտեմ ես, որ չգիտեմ ադրբեջանցիքին ոնց հաշվեմ իրանք այդ ինչքան զոհ են այնտեղ, թե տեխնիկայի, թե մարդկային ունեցել։ Նույնիսկ իրանք կորպուսի հրամանատարը եկել է այնտեղ մեր գնդի հրամանատարին ու մեր հրամանատարությունը տեղել է, ասել է, «Ա, ես դիրքերի տղեկը, իրոք հալալ է իրանք, ոնց վիզրեցինք չկացան գրավենք»։ Դե թե օտես մնացած տեղերը կազմակերպեին։ Վան ջան, դուք զրույցի սկզբում նշեցիր, որ այլ պաշտպանական հատվածներում ևս եղել են, օրինակ Սևակ Աբրամյանի նման հրամանատարներ, որոնց բարձի թողի գործողությունների արդյունքում մենք կորուստներ ունեցանք, օրինակ որ պաշտպանական հատվածներից ունեք որոշակի տեղեկատվություններ։ Դες օրինակ ասի, եկեք տրամաբանորեն ենք, ոչ մեկին ոչ աուն են տալիս, ոչ թիրախավորում են, ոչ էլ։ Տրամաբանորեն ենք։ Մեր ամենաշատ զոհեր ունեցած պաշտպանականները որտեղ են, ամենաշատ չհայտնաբերված անհետ կորածների։ Գիտեք անհետ կորածը մարտական դաշտում ինչ նշանակում, եթե մեկը չգիտե զոհվել է թե չի զոհվել, նշանակում է իրան թողը թռել է, այդ նշանակում այնտեղ պանիկա եղել, իրան կոնկը թողը գնացել է, այդ է նշանակում։ Հիմա որտեղ էր, որտես պանիկա էր, երկու պաշտպանական չէր, դե երկու պաշտպանականները եկեք հենց մյդ ուշադիր նայենք։ Բայց ելի եմ ասում, մենակ եթե հրամանատարների ու իրանց ենթակաների հետևից կամ չգիտեմ GPS ուղարկողների հետևից ընկնենք, ոչ մի արդյունքի չենք հասնելու։ Այս երկրում համալիր գործողություններ պետք, համակարգային գործողություններ պետք։ Մենք նույնիսկ եթե հիմա ոչ մեկին չպատժենք էլ, չնայած ես այդ երևույթին դեմ եմ, բայց նույնիսկ եթե հիմա ոչ մեկին չպատժենք էլ, մենակ համակարգը փոխենք, համակարգը ինքնուրույն իրանց կպատժի, իրանց ինքնուրույն կհանի ջրի երես։ Եթե մենք ճիշտ համակարգենք, ինքն իրանք աշխատի։ Երկու տարի անց դուք տեսնում եք այդ փոփոխությունները, որոնց մասին դուք խոսեցիք, եւ որոնց արկայության պայմաններում մենք աստված մի արած են նոր պատերազմական գործողությունների արդյունքում, իսկ մենք տեսնում ենք, որ թշնամին հանգիստ նստած չէ, օրերս Հասանովը հայտարարեց, որ պատրաստվում են ռազմական գործողությունների։ Դուք տեսնում եք այդ առաջընթացը, այդ դասերը մենք կարողացել ենք քաղել, որովհետև շուրջ 2 տարի անցել եւ այդքան էլ քիչ ժամանակահատված չէ, հաշվի առնելով, որ այս նույն ժամանակահատվածում թշնամին պարբերաբար զինվում է, իսկ մենք դեռ կներեք արտահայտությանս համար, դեռ իրար ենք ուտում։ Դե գիտեք, օրինակ նոյեմբերի 16-ին էլ տենց Ադրբեջանը փորձեց էլի ինչ որ տենց մի հարց լուծի, իր համար ավարտվեց այնպես, ինչպես որ մենք բոլորս գիտենք, իր համար շատ տխուր ավարտվեց։ Այսինքն, ինչքան ուզում է առուծը վիրավորելնի, համենայն դեպս ինքը առուծ է, շատ այդպես արխայինի չընկնի, հա։ Ինչ որ պատերազմի մի դրվագ մենք պարտվել ենք, բայց պատերազմը դեռ չի ավարտվել։ Պատերազմը ավարտվելու է մենակ մեր հաղթանակով։ Այդ ժամանակ ես կասեմ, մեր պատերազմը ավարտվել է։ Հələ որ պատերազմը չի ավարտվել, հələ որ պատերազմի իր ընթացքի մեջ իրանք էլ էլի լավ գիտեն։ Թե իրանց հարցակումից ինչ կլինի, դժվարանում եմ ասեմ, բայց իրանց համար ցավոտ կլինի։ Թե իրանք ինչ կանան, ինչ հարց կկանան լուծեն, դա ապագայի հարցը։ Համենայն դեպս ես Սյունիքի դեպքով կարամ մի բան հաստատ ասեմ, երբ որ մենք կռվում ենք բոլորից լավ։ Ես չեմ ուզում ասես նացիոնալիստական կամ տես պաթոսային արտահայտություններ անեմ, ուղղակի կարամ մի բան ասեմ, մեր տղերը երբ որ ոչմե որ պետքա կռվեն, գենետիկ մակարդակով իրանց մեջ են որ զինվորականի են որ բան արունը զարտնում է ու իրանց դեմ էլ կանգ առնել չի լինում։ Եթե իրանք ընդամենը ոչեն, որ всё, այս պայծքսած մենք կռվում ենք։ Այն ինչը որ շատ տեղերում չի եղել, օրինակ անցած պատերազմում։ Հիմա մենք անում ենք ինչ քայլեր ենք անում դրա հետ կապված, գիտեք, երբ որ օրինակ մեզ մոտ Նորպանը նախարար նշանակվեց, շատ պրագմատիկ մարդ, ու մասին ես դες կարծիք ունեմ, շատ եմ լսել իր մասին դեր։ Ես իրականում շատ ուրախացա իր հետ կապված լիքը փոփոխություններ եկա կնկալում, սակայն ես հիմա ցավով անձապ իմ կարծիքը կամ ասեմ, Սուրեն Պապիկյանը, որ ինքը եկել էր համակարգը փոխելու, համակարգը փոխեց Սուրեն Պապիկյանին։ Իմ մոտ հենց հիմա այդ տպավորությունն է, որովհետև բացարձակ ոչ մի տարբերություն չկա
5 տարի առաջվա ՊՆ-ի, մեկ էլ հիմիկվա ՊՆ-ի նույն վիճակն է։ Այսինքն մենք այն համակարգային փոփոխ, գոնե ֆունդամենտալ համակարգային փոփոխություն է, որ պետք է անենք հիմա, որ նույնիսկ ինքը եթե չհասցներ աներ, գոնե թող տար մյուսին անելու համար, ոչի բան դեռ կատարված չի, դա արդեն թող իրանք խորանան, ես ինչի հետ եմ, թող մասնագետներ, փորձագետներ կանչեն, ինձանից ու իրանցից ավելի խելացի մարդիկ կանչեն, իրանք իրանց կհուշեն, ինչ պետք է անեն։ Շատ շնորհակալ եմ բովանդակալի զրույցի համար, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք մեր ընկած տղաների հիշատակը վառ պահելով։ Ես գիտեմ, որ պատերազմի դաշտում մենք մեկ անգամ չէ, որ առիթ ունեցել ենք խոսելու, դուք եւս ունեցել եք անձնապես ծանր կորուստներ, ունեցել եք ընկերներ, որոնք որ ձեր ձեռքերի վրա են անմահացել, եւ 2 տարի անց կարողանում եք արդյոք սփոփանքի խոսքեր գտնել նրանց ծնողների հետ, կանանց քույրերի հետ հանդիպելիս։ Այս պատերազմից հետո ես ինձ ավելի ուժեղացված եմ զգում, ավելի ուժեղ եմ զգում, որտեղ իմ արդեն վախը չափած է, ես ինձ այլևս էլ կորցնելու բան չեմ գտնում, էլ արդեն էլ ինչ կորցնեմ, էլ արդեն ես տեսել եմ հայրենիքը ոնց են կորցնում, էլ արդեն էլ այդ իմ միակ վախը, որ մնացել է հոգուս մեջ, մեր մենակ նորից այդ հայրենիքը կորցնելու վախն է մնացել։ Իսկ իմ ընկերներից, չգիտեմ, ես իմ ընկերների հետ շուտ եմ խոսում, մտովի չգիտեմ, լսում են իրանք, ինչ չեն լսում, համեմատած ինձ շատ են օգնում։ Շատ դեպքերում ամեն մեկից ինչ-որ մի դրվագ մնացել է, ինչ-որ մի բան մնացել է, ասում եմ, օրինակ, ես իրավիճակում, ենթադրենք տուտին ինչ կասեր, ես մի իրավիճակում զույգերս ոնց կուբախան, այսպես տարբեր ընկերներից մասին անդադար հիշում եմ, իրանց հետ մտովի խոսում եմ, իրանց խոսք եմ տալիս, որ հենց այնպես ոչ մի բանի առաջ կանգ չեմ առնի, խոսք եմ տալի, որ երբ որ մենք իրար հետ հանդիպենք, ես իրանց աչքերին նայելու իրավունք ունենամ, իրանց առունը հենց այնպես չի չորանա, անպայման իրանց վրեժը կլուծենք, հետ իրանք լավ գիտեն, իրանց ծնողներին էլ ուղղակի ուզում եմ ասեմ, չգիտեմ, իրոք ես երբեք տենց կրոնական մարդ չեմ եղել, ինձ էլ դժվար կարելի էլի տենց աստվածավախ մարդու տեղ դնել, բայց մի բան կարամ հաստատ ասեմ, ոչ մի բան հենց այնպես չի լինում, չես կարող ասես ինչի տենց եղավ, ինչի ոնց եղավ, ճիշտ է, ինձանից իմ շատ ընկերներին, իմ հարազատներին կյանքը պոկես տարավ, բայց միգուցե ամենահարմար ժամանակը էլ լիներ, հետի ես չեմ որոշում, հետի չգիտեմ, ավելի գերագույն ուժեր եմ որոշում, ես դրա պատասխանը տեղ եմ անցալիս, չգիտեմ ես որ որտեղից պատասխան, պատերազմ էր, հետո ոչնչ չէ կարող ուրիշ պատասխան տա։ Համենայն դեպս միակ ամոթի զգացումը, որ ես զգում եմ, դա իմ մենակ զգում եմ իմ հորս ու իմ հորս սերնդի արչև, որ իրանց վերցրածը չկարողացանք մենք պայնք, այդ իմ սերնդի թերությունն էր, այդ իմ սաղի սխալներ, այդ իմ սերնդի սխալներ, մենք պետք է կարողանանք ամեն ձև պայ լավ լինելու։ Այսօր մենք կարողանում ենք արժանին հատուցել այն տղաներին, ովքեր ննջում են եռաբլուրում։ Չէ, երբեք չեն կարողանալու, մենակ է դրանով չի, ես օրինակ անկեղծ ինձ ահավոր վատ եմ ազգում, շատ հաճախ եմ ընկերներից մոտ լինում, եռաբլուր սարդարապատ անկեղծ վատ եմ ազգում, որ գալիս են, չգիտեմ, նկարվում են, կլիպեր են նկարվում, չգիտեմ, իրանց ինչ-որ քաղաքական դեմքեր են գալիս նկարում, այդ պահին չգիտեմ, ծաղիկ են դնում, միատել են նկարում, տենան լավ դրեցին, թե վատ դրեցին, անկեղծ այդ ձևականից վատ եմ ազգում, կարան առհասարակ չգանել եռաբլուր, բայց թող իրանց առած գործը գնահատեն ու հասկանա, որ կիսատ թողել չի կարելի, եթե ինչ-որ մեկը, չգիտեմ, արտասահմանից ասում է, այ մեր եռաբլուրը, այ մեր զոհերը ու ոչի բան չի անում, դա պետք էլ չի ասի, եթե ինչ-որ մեկը ստեղ տանից նստած ինքը գնում է եռաբլուր, չգիտեմ, ես ման է գալիս, նկարվում է, հետո հետ է գալիս Հայաստան, չգիտեմ, ու պետության հանդեպ ինքը ունի անպատասխանատու վերաբերմունք, թո ավելավա չգնա, իմ կարծիքով իմ ընկերների նկատմամբ ամենամեծ հարգանքը ենք կլինի, որ այն ինչի համար, որ իրանք զոհվեցին, այն ինչի համար, որ իրանք ընկան, այդի ուրեմն իրանց համար թանկ էր, դա պետք է պահեն իրանք երկու ձեռով, իրանք գնացել են մեր ազգի ու մեր պետության համար, ես անկեղծ իմ ընկերների նկատմամբ անշնորհ վերաբերմունք եմ ես զգում ամեն անգամ, երբ տեսնում եմ, չգիտեմ, երկրից, ասենք իմ տարիքի, ասենք մարդիկ տարբեր պատճառներով գնում են, ես անկեղծ վատ եմ զգում այդ դրանից, ես նույնիսկ այս վերջերս ընկերներով մտածում ենք, ասեմ, այնքան իմ երազանքների արժե համակարգը փոխվել, ասեմ, այնքան կերազեի, մի օր առավոտը զարթնեի,
տեսնեի ով ուզում էր Հայաստանից գնաց, գնացել է։ Այն որ իրանց համար է լավ կներ, իմ համար է լավ կներ, կիմանային գոնե 1000 հոգի ենք մնացել, այդ 1000 հոգով ի՞նչն ենք կարող պահենք, հրազդանը, այդ անք հրազդանը պահենք, ենթադրենք, օրինակ։ Ոչ թե ասենք, չգիտեմ, ասենք ասեն դե լավ մնացեք, ես էլ ձեր կենացու, դե մենք էլ ենք։ Այդ ձև շատ ենք մենք առաջնագծում տեսը։ Գան սելֆի անեն, մեր կենացը խմեն ու քելնեն այդան։ Անկեղծ ասեմ, պատերազմի հոկտեմբերի 15-ին, երբ որ մեր պոստում վիրավորների ու զոհերի քանակ ահռելի շատ էր ու մենք անընդհատ օգնության կարիք ունենք ու անընդհատ մեզ պետք էր մարդ, որտեվ ով էլ որ, չգիտեմ, վիրավոր չէր կամ վիրավոր էր մնացել էր պոստում, ինքը այնպես հյուծված վիճակում էր, որ իրան պետք էր ընդամենը գոնե մի քանի ժամ քներ, ավել բան չեմ ասում, մարդ չկար, որ գար մեր մոտ, մեր զորամասում 500-ներով 100-ներով նստած գինիլից են երգում։ Հասկանում եք, մեր ազգային ողբերգությունը որտեղ, այդ ձևականի մեջ է։ Եթե պետք է, չգիտեմ, մեր զոհերի հիշատակը հարգենք կամ մեր զոհերի անունը հարգենք, եկեք մեր ազգն ու մեր պետությունը հարգենք, որտեղ պետությունը դի բացարձակ արժեքածնողների պես է։ Մեր անկախությունն ու մեր ազատությունը դա բացարձակ արժեքա, դա քննարկման առիթի։ Ոնց որ ասես, մամային սիրելը ճիշտ է, թե չէ, թե ճիշտ չի։ Էդի եթե չեն պահում, էլ արդեն ինչ ասեմ, ուրեմն իրանց համար չեն իմ ընկերները զոհը, թո Աստված իրանց հետ։ Շնորհակալ եմ Վան, շնորհակալ եմ ձեր տեսակի համար, շնորհակալ եմ նաև հանդինս ձեզ այն բոլոր տղաներին, վիրաբոր, այսօր մեր կողքին, ովքեր այսօր էլ այդքանից հետո չեն կոտրվում և իրենց ընկերների վրեժը սրտում պահած, պատրաստ են ցանկացած պահի դուրս գալ և պատերազմել թշնամուդը։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։